Մեր հաղորդման գործընկերն է Բայարսկը հալեցված յուղը, որը պատրաստված է բնական հումքով, էկոլոգիապես մաքուր արտադրանք է եւ իր մեջ չի պարունակում խոլեստերին, ինչպես նաեւ գունանյութեր եւ ներկանյութեր։ Այնպես որ անպայման փորձեք Բայարսկը յուղը, որպեսզի ձեր ուտեստները էլ ավելի համեղ ստացվեն։ Ինչպես նաեւ հարգելի տնային տնտեսուհիներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում հացթուխ խմորիչները, որոնցով պատրաստված հացաբուլ կեղենը կամ խմորեղենները կրկնակի անգամ բարձր որակի կստացվեն։ Սիրով ձեր ուշադրությանն եմ ներկայացնում մեր նոր գործընկերոջը Գրոմ ընկերությանը, որը արդեն 20 տարի շարունակ իր սպառողին հայկական շուկայում ներկայացնում է նաշսակ, մաքրող եւ ախտահանող միջոցների մեծ տեսականին։ Ուզում եմ ձեզ ներկայացնել Նարսադի նոր ապրանքատեսակը։ Դա Նարսադ Power Spray-ն է եւ Նարսադ Power Cream հակայուղերը, որոնք նախատեսված են գազօջախի, ջեռոցի կամ այլ բարդ մաքրվող յուղոտ մակերեսների համար։ Ըստ որ փորձեք եւ որակից կապշեք։ Սիրելի հեռուստադիտողներ եւ հետեւորդներ, ձեր ուշադրությանն եմ ուզում ներկայացնել մեր նոր գործընկերոջը Mountain Tea, Sari Tea ապրանքանիշը, որը տարիներ շարունակ հայկական շուկայում ներկայացնում է բնական թեերի շատ մեծ տեսականի։ Sari Tea-ի հումքը հավաքվում է 1700 մետր եւ ավել բարձրություն ունեցող տեղանքից եւ մշակվում է ավանդական եղանակով, այսինքն առանց քիմիական միջամտության, եւ Sari Tea-ն օգտագործում է միայն վայրի աճող բույսեր։ Իդեպ Sari Tea-ը սիրված է ոչ միայն Հայաստանում ապրող հայերի կողմից, այլ նաև արտերկրում ապրող մեր հայրենակիցների կողմից, այնպես որ դուք էլ անպայման փորձեք։ Ու ասեմ հետևյալը, որ Sari Tea-ը ներկայացնում է նոր ապրանքատեսակ, իսկ դա Stevia-ն է։ Ինչ բան է Stevia-ն։ Stevia-ն դա բնական քաղցրացուցիչ է, որը լիարժեք փոխարինում է շաքարավազը, այսինքն նախատեսված է այն բոլոր մարդկանց համար, ովքեր որ օրինակ ուզում են նիհարել կամ ուզում են պահպանել իրենց առողջ մարմինը եւ հետեւում են իրենց սննդակարգին, կամ բոլոր նրանց համար, ովքեր որ ունեն դիաբետիկ խնդիրներ։ Եվ բացի դրանից, ստեվիայով ոչ միայն կարելի է սուրճ կամ թեյ խմել, այլ ստեվիայով կարելի է պատրաստել շատ համեղ աղանդերներ, ինչը մենք մեր ծրագրի ընթացքում անպայման կանենք։ Այնպես որ փորձեք ստեվիան, իդեպ ավելի մանրամասն ծանոթանալու համար այցելեք ստեվիայի պաշտոնական Facebook-յան էջը։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Մարանիկ ընկերությունը, որը ձեր ուշադրությանն է ներկայացնում հատիկավորների, բրնձի եւ ձավարեղենի շատ մեծ տեսականի, ինչպես նաեւ համեմունքների ընտրության լայն հնարավորություն։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ եւ հետեւորդներ, ինչ եփել այսօր ծրագիրը իր ավանդական աշխատանքն է կատարում, այսօր ուրբաթ օր է եւ դա նշանակում է, որ պատրաստելու ենք աղանդեր։ Շատ համեղ, դիետիկ ու արագ պատրաստվող կարկանդակ եմ պատրաստելու դեղցով։ Վերցնում ենք թուղթը եւ գրիչ ու գրանցում ենք բոլոր բաղադրիչները։ Այսպիսով, ինչ է մեզ այսօր անհրաժեշտ լինելու, շատ քիչ բաղադրիչներ իդեպ, գլխավոր մեղավորը, այսպես կարելի ասել, դա դեղցն է։ Երկու դեղց ենք ընդհանուր առմամբ օգտագործելու, ինչպես նաև հարկավոր է շերտավոր խմոր, պատկերացնում եք, չէ՞, արդեն այսինքն նույնիսկ ժամանակ չենք ծախսելու շերտավոր խմորը պատրաստելու։ Կարելի է ծերվել ցանկացած խանութից, սուպերմարկետից եւ բնականաբար այսինքն սառը վիճակից հետ բերելուց հետո արդեն կարելի է աշխատել խմորի հետ։ Առաջին հերթին մենք սկսենք բոլոր գործողությունները, որոնք կապված են դեղցի հետ, իսկ այստեղ երկար բարակ բան չունենք անելու։ Ընդամենը մենք հիմա կկեղևահանենք դեղցը ու կկտրատենք։ Կտրատելու ենք կիսալուսնաձև, սկզբում հիմա առանձնացնենք ու կեղևը հեռացնենք։ Այսպիսով դեղցը մաքրելուց հետո, ինչպես ասացի, կտրատում ենք կիսալուսնաձև բարակ շերտերով, վերջ։ Դեղցը կտրատված է, տեղափոխում ենք խորը տարայի մեջ։ Հիմա ասեմ, թե ինչու։ Ես ի սկզբանե ասացի հաղորդման սկզբում, որ դիետիկ թխվածք է լինելու,
Եվ չեմ սխալվել, ասեմ հիմա ինչու։ Որովհետև այսօր մենք ընդհանրապես ըստ օրենքի, ըստ բաղադրատոմսի, հիմա դեղցի վրա պետք է ավելացնենք քաղցր բաղադրիչ, այսինքն շաքարավազի մասին է խոսքը գնում։ Բայց, քանի որ այն գրել է այսօր դիետիկ անվանումը, ես շաքարավազի փոխարեն կօգտագործեմ շաքարավազի փոխարինիչը, տրամաբանական է, չէ՞։ Եվ դա ստևիան է, այսինքն ինձ օգնելու է այդ հարցում ստևիան, որը չոր էքստրակտ է եւ բնական քաղցրացուցիչ է։ Այսինքն այս մեղրախոտը, որը ստևիան է, նախատեսված է ոչ միայն շաքարախտ ունեցող հիվանդների համար, այսինքն դիաբետիկների համար, այլ նաև բոլոր նրանց համար, ովքեր որ չեն ուզում գիրանալ կամ հակառակ ուզում են նիհարել եւ ուզում են պահպանել իրենց գեղեցիկ կազմվածքը եւ իհարկե առողջությունը։ Տեսեք, 1 տուփ ստևիան, այսինքն 1 տուփիկ, այս մեծ տուփի մեջ կան 50 փոքրիկ փաթեթներ, ավելի կոնկրետ, եւ այս 1 փաթեթը հավասարազոր է 2 թեյի գտալ շաքարավազի։ Մեզ այստեղ հարկավոր է մոտապես 2 ճաշի գտալ շաքարավազ, իսկ դա նշանակում է, որ մենք օգտագործելու ենք 6 հատիկ ստևիա։ Բայց որ հենց միանգամից տուփը բացում ենք եւ ցանում ենք դեղցի վրա։ Ստևիան ի դեպ ոչ միայն կարելի է օգտագործել նման քաղցր ուտեստներ պատրաստելու ընթացքում, այլ նաև սուրճի կամ թեյի համար էլ է նախատեսված, կան որտեղ որ կարելի է շաքարավազը օգտագործել, այնտեղ էլ օգտագործում ենք ստևիա։ Ավելի մանրամասն ինֆորմացիային տիրապետելու համար կարող եք այցելել ստևիայի Facebook-յան պաշտոնական էջը եւ ավելի լավ կարդալ բոլոր ամբողջ ինֆորմացիան։ Հիմա խառնում ենք, որպեսզի տարածվի քաղցրը, ու վերցնում ենք կարակը։ Մեզ հարկավոր է մոտ 30 գրամ կարակ, ինչպես նաեւ 1.5 ճաշի գտալ կոնյակ, ու գնում ենք դեպի գազոջախ, որովհետև տապակելու ենք դեղցը։ Ոչ երկար, բայց ամեն դեպքում հարկավոր է մի փոքր տապակել։ Վերջ, գնացինք։ Այսպիսով, մեզ հարկավոր է թավա, բնականաբար, որի մեջ տապակելու ենք դեղցը, տեղափոխում ենք կարակը, մի փոքր թողնում ենք, որպեսզի հալվի, եւ դեղցը անմիջապես ավելացնում ենք թավայի մեջ։ Երկար չենք տապակելու, ընդամենը 1 կամ 2 րոպե, որպեսզի դեղցը հասցնի ընդամենը կարամելիզացվել, եւ վերջ։ Ու ընթացքում էլ ավելացնելու են կոնյակը, որը բնականաբար այրվելուց հետո իր հետևից շատ անուշ բույր եւ համ կթողնի, ու էլ ավելի հետաքրքիր կդարձնի մեր այսօրվա աղանդերը։ Այսպիսով դեղցը 1-2 րոպե տապակելուց հետո նույնիսկ արդեն աչքով կարող եք տեսնել, հա, իր գույնը մի փոքր փոխում է եւ հապկում է։ Դրանից հետո ավելացնում ենք 1.5 ճաշի գտալ կոնյակը։ Ահա, սպասում ենք, որ պիտի կոնյակը այրվի եւ մնա միայն համն ու բույրը։ Ու գոլոշանալուց հետո, այսինքն ամբողջ հեղուկը, երբ տեսնեք, որ գոլոշացել է, պարզապես վերցնում ենք կրակի վրայից եւ դեղսը սառեցնում ենք, որտեղ տաք վիճակում իրավունք չունենք օգտագործելու հատկապես սերտավոր խմորից։ Պես որ սառեցնենք ու սկսենք հավաքել այսօրվա մեր կարկանդակը։ Ինչքան լավ է, որ մենք շրջապատված ենք միայն վստահելի գործընկերներով, որոնք որ մեզ ցանկացած հարցում օգնում են։ Օրինակ, Նարսադը մեզ օգնում է հաղթարել նիսկ ամենաբարդ յուղոտ խնդիրները, այնպես որ դուք էլ օգտագործեք Նարսադ եւ ուղղակի հիացեք որակով։ Այսպիսով, հարգելի երեսետողներ, դեղցը տապակելուց հետո տեղափոխել եմ 1 այլ տարայի մեջ, որպեսզի ավելի արագ սառի։ Հիմա դեղցի վրա կավելացնենք ընկույս։
Հարկավոր է մոտ 50 գրամ ընկույս, ես արդեն մանրացրել եմ նախապես, կարող եք քերել, եթե ավելի փոքր չափ եք ուզում, բայց ես հատուկ հենց մանրացրել եմ, որպեսզի առկայությունը ընկույզի զգացվի ուտելու ընթացքում, այդպես շատ ավելի հաճելի է, կարծում եմ, բայց այդ ճաշակին ընկեր չկա։ Հիմա մեզ մնում է այստեղ նաև մի փոքր մանրացնել պիստակը, սա մենք կոգտագործենք և գեղեցկության համար, և իհարկե համի համար, հում պիստակ է իդեպ, և մաքրած արդեր։ Հերջ։ Շատ մանրասնելու կարիք չկա, ընդհամենը մի քիչ մանրասնում ենք, որպեսի կարողանանք հեշտությամբ տարածել, սա այսպես, թե ինչ, սկսում ենք բացել խմորը, մեզ դրա համար հարկավոր է մի փոքր ալյուր, բացելու ենք ուղանկյունաձև, և խմորն էլ կես կիլոգրամ խմոր է հարկավոր շերտավոր, այսպես, հիմա մոտ ենք բերում ջեռոցի համար նախատեսված տապակը ու խմորը տեղափոխում ենք տապակի մեջ, ես արդեն նախապատրաստել եմ, ինչպես նաև յուղաթուղթ եմ փռել, որպեսի չկպչի մեր խմորը, հիմա հավաքենք գրտնակի վրա ու տեղափոխենք այսպես, այն հետև երկու կողմերից կտրվածքներ ենք անում շեղ դեպի մեզ, տոնածարի տեսք է ստանալու, երկու կողմից հավասար նույն կտրվածքները, բայց մեջ տեղում տեղ թողնելով, որտեղ որ մենք կտեղադրենք մեր մի չուկը, պետք է այս կողքի ժապավենները ճիշտ նույն քանակությամբ լինեն, և ձախ, և աջ կողմից, որովհետև հյուսելու ենք, այսպես, դե ինչ, մեջ տեղի հատվածում, որտեղ կտրվածք չկա, տեղավորում ենք դեղցը, իմ այսպես տեղափոխեմ ու ուղենք, այնքան անուշ բույր է գալիս, բնականաբարի շնորհիվ հենց դեղցի հատկությունների և կոնյակի։ Այսպես, այն ու հետև ավելացնում ենք պիստակը, ու սկսում ենք ծածկել, սկզբում ծածկում ենք վերևի հատվածից, նույն էլ ներքևից, և երկու կողմերից բերում ենք դեպի ներս։ Իրար վրա հավաքելով։ Այս նույն բաղադրատոմսը կարող եք կիրառել նաև խնձորով պատրաստելիս, նույնպես շատ-շատ համեղ կլինի։ Ու գեղեցիկ ինչպես տեսնում եք, այսպես, մեզ մնում է միայն պատել ընդհանուր կարկանդակը հավկիթով, ջեռոցը նախապես տաքացնում ենք բնականաբար, թխվելու է մեր կարկանդակը 20 րոպե, 190 ջերմաստիճանի ներքո։ Եվ
վերջում իմ կողմից փոքրիկ շտրիխ կանեմ ես բնականաբար, քանի որ ես շատ եմ սիրում քնջուտի օգտագործումը, հատկապես նման կարկանդակների պատրաստման ընթացքում մի փոքր բոված քնջուտ ենք ավելացնում, համ գեղեցկության, համ իհարկե համի ու օգտակարության համար։ Ու վերջ, տեղափոխում ենք ջեռոց։ Շարչուտով ձեզ կներկայացնեմ մեր կարկանդակի այսօրվա վերջնական, արդեն մատուցված տեսքը, ես որ սպասեք, ես շուտով կվերադառնամ։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, մեր կարկանդակը պատրաստ է, տեսեք ինչքան գեղեցիկ տեսք ունի։ Ես հենց տախտակով էլ մատուցել եմ, չեմ կտրատելու, որպեսզի տեսքը չփչացնենք, չնայած որ կտրված վիճակում էլ բավականին գեղեցիկ է լինելու, բայց դուք երբ պատրաստ եք, ինքներդ կտրատեք այն չափաբաժիններով, որով կցանկանաք։ Իմ համար կարևոր էր ներկայացնել այսօր այս բաղադրատոմսը, որպեսզի դուք էլ ձեր սիրելի ճաշացանկում կամ աղանդերների, հա, ձեր կողմից սիրված աղանդերների ցուցակում ունենակ այսպիսի հեշտ, արագ պատրաստվող քաղցրավենիքներ, որոնք, այսպես կարելի ասել, շատ քաղցրել չեն ու բավականին դիետիկ են, այնպես որ անպայման պատրաստեք, ճաշակեք, վայելեք համը ու զարմացրեք բոլորին։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ձեզ մաղթում եմ լավ օր և մշտապես բարձր տրամադրություն, կհանդիպենք։